Չավոտեստանը։ Դուք Բանկոջանին հարցին վերադարձեք, էլի խնդրեմ։ Ձեր հարցին չեմ վերադառնում։ Առանց սահմանազատման տարբերակի Հայաստանը պատրաստ կլինի ինչ որ ստորագրել։ Բայց սահմանազատման խնդիրը շատ կարևոր է, միջալոս ես ասեմ։ Եթե մենք հասնենք նրան, որ հակառակ կողմը ընդունի, որ սահմանազատման process-ը անխուսափելիորեն պետք է իրացվի, որպեսզի մեր փոխվարչապետը կարողանա այդ կետը ֆիքսի, այդտեղից մենք կհստակեցնենք այդ կետից սկսած հաջորդ կետերը ոնց պետքա մենք ամրացնենք եւ դիրություն անենք։ Ինչու է հես թողուս Ղազախ այդ հատվածը ընդերվել Ադրբեջան այդ մասին այդ խոսել, որ այդտեղից պետք է սկսեն։ Ինչի՞ կենտրոնացի դրա վրա։ Այդ կետից սկսեն, մենք էլ այդ կետերից կպաշտպանենք, ինչա ձեր ասած։ Կարո՞ղ Քոչյան, իսկ Ալիևի այս հռետորաբանության փոփոխությունը նախընտրական դրամատիզմի հետ կապ ունի Ադրբեջանում։ Դուք կարծացել եք։ 24 թվականի իմ հորոսկոպը ժողովուրդ հերթը գրել էր, որ ես, քանի որ եւ ամսով եւ տարով ցլի տարի եմ ծնվել, կարմիր գույնից սենց ինչ որ բան եմ լինում, բայց այս անգամ ես իրան չեմ ուրախացնի, նորմալ կարող եք մոտեցնել։ Նույնիսկ 5-րդ ալիքի կարմիր գույնը, տվեք ձեր հարցը, ասեք։ Դե ես կենտրոնացած եի 5-ի վրա։ Բայց նախընտրական դրամատուրգների հետ կապ ունի Ադրբեջանում Ալիևի այս հռետորաբանության փոփոխությունը։ Շատ հնարավոր է։ Շատ ճիշտ մեխին է կապում, իհարկե։ Այսինքն լուրջ էսպես նպատակադրումներ։ Լուրջը մենք պետք է լինենք, նրա ամեն ասածին մենք պետք է լուրջ վերաբերվենք։ Հիմա ասում եք ամբողջ։ Եթե ասում է, ուրեմն պետք է լուրջ վերաբերվենք։ Իսկ ի՞նչ է նշանակում, եթե նույնիսկ ասում է իր ներքին լասարանի համար, էլի պետք է լուրջ վերաբերվենք, որովհետև մեր խնդիրը, մեր երկրի ամրությունները ամրապնդել է ուժեղացնել է պետք է լինի։ Առանց մաքսային վերահսկողության, առանց որևէ խոչընդոտի մենք Ադրբեջանից պետք է Ադրբեջան գնանք Հայաստանի տարածքով, վերջ, ցանկի մեղրի օվ ընդ որ։ Մենք էլ ասում ենք, ոչ ասում ենք ոչ։ Բայց հիշում եք Լաչինի միջանցքում, երբ որ անցակետ դրեց, ինքը մաքսակետ, բայց դե գիտեք ինչ, լավ, ո՞տ այնքան հարաբերական հարց է։ Հələ հարց է, երբ որ մեր համար ինքը ո՞տը պատկերացնում է, բա որ սկսվի, բա որ ո՞տ լինի իրենց համար։ Դրա համար խաղությամբ ապրել ամենաճիշտն է, որտեղ այսօր աշխարհը ինչքան էլ կռվում է, վերջում կռվում է խաղության համար։ Ուկրաինա, Իսրայել, վերջում պետք է կռվի, մի օր ավարտվի, եւ որպեսզի այդ կռիվը երբեք չսկսվի, եկեք մեր պետության հիմքերը ամրացնենք եւ ոչ թե ամեն մի առիթից սկսենք պաշտոնակությունների ուղղությամբ կենտրոնանալ, այլ այդ ամրությունները ամրացնելու ուղղությամբ։ Այ եթե թերանանք, բոլորիս պետքա մեր ժողովուրդը ընտրությունների միջոցով փոխի։ Գնենք, բայց բան Քոչարյան, երբ որ դպրոցներում մի երկու կախիչ հարց ու շիտակ էր փակցված, Նիկոլ Փաշինյանը մի քանի հոգու աշխատանքից ազատեց, բայց բանակում տեղեն ունենում մահվան դեպքեր խաղաղ հանգամանքներում եւ քաղաքական ղեկավարությունը բանակի պատասխանատվության։ Դուք երկու սխալ թույլ տվեցիք, խաղաղ պայմաններ եւ բանակում տեղ ունեցող դեպքեր եւ դպրոցի հետ համատեցիք։ Դպրոցը եւ բանակի ծառուսը դրանք տարբեր բաներ են։ Մի խառնեք դա։ Ինչ հավերաբերում որ Փաշինյանը շատ բուրըն արձագանքեց այդ թերություններին, որտեվ դուք շատ լավ տեսնում եք, որ կառավարությունը թե իր ծրագրով, թե մոտեցումներով ինչքան կարևորություն է տալի քրթությանը եւ այն ներդրումներին, որ անում է այդ բնակավարում, լինի մանկապարտեզ թե դպրոց։ Ես շատ լավ հասկանում եմ Փաշինյանի այդ էմոցիաները, որովհետեւ ինքը պատկերացնում էր, որ այդքան միջոցներ որ դրվում է, ինքը երբ որ պետքա գնա այնտեղ տեսնի, պետքա տեսնի անթերի բան։ Ես հիմա էլի ասեմ, կասեք, էլի պաշտպանության գերապաշտպանական գերատեսչությանը այսպես առանձնակի եմ նայում։ Երբ որ սեպտեմբերի 23-ին ամտանգության խորհրդի մշտական անդամների հետ մենք եղանք մեր առաջին, հա, բացվող ամրաշինական կառույցներում, այնտեղ ոնց որ թե ոչ մեկը թերություն չտեսավ։ Այնտեղ կար միայն հպարտություն եւ ամրության զգացում։ Դուք էլ մի օր կգնաք տեսնեք, բայց դրանք մի հատը չեն, դրանք տասնյակներ են։ Ինչի՞ ընդդիմությունն է եղել։ Ես զարմանում եմ, որ ընդդիմության խմբակցության ղեկավարը, որ եղել է, ինչի երկու բառ չի ասում իր տեսածի մասին։ Սերյանոհանյան։ Այո։ Պարոն Քոչյան, այս դեպքի հանրությունը, երբ որ տեսնում է, որ ոչ մարտական պայմաններ։ Հանրությունը ձեր աչքերով էլա տեսնում։ Բար եղեք այդ աչքերը մի քիչ բար ցույցտեք։ Շատ ված է։ Բայց ուզում է տեսնի ով է պատասխանատու դրա համար։ Պատասխանի։ Հիմա ես չեմ պատասխանի, որ գիտեք ինչ, գնանք մեր հասարակության արատների մեջ փնտրենք, իհարկե, բանակում պատասխանատվությունը կրում է հարամատարությունը։ Բան չասեցի։ Բայց այն երկու դեպքերը, որոնք մեկ օրվա ընթացքում տեղի ունեցան, երկու տարբեր դեպքեր են, բայց զոհը սպայակազմն է։ Հիմա սպան նախատեսված է կանխելու նման դրսևորումները, զինվորը չի կարա սպայի նկատմամբ ուժ կիրառելու ցանկություն ունենա։ Չի կարելի սպան դինի։
Եթե եղել է, ուրեմն պետք է այստեղ խորը լուրջ ուսումնասիրություն արվի, բայց այդ ուսումնասիրությունը մեզ տարել են դեպի կրթահամալիր։ Տարել են մեր ուսումնական բրիգադներ։ Դուք որ ալիքից եք։ Դե խնդրում եմ էլի, երբ որ չեմ ավարտել, ինչի՞ եք հարցը տալիս։ Չէ, ուզում ասեմ կրթահամալիր, մեր ուսումնական բրիգադը, մեր սերժանտական դպրոցը, վաղ երբ որ մեր սերժանտները այդ որակներով կհամալրեն զինված ուժերը, համոզված եմ, որ էապես կփոխվի նաև նման հարաբերությունները։ Այսինքն կարող ենք եզրակացնել, որ նախորդ տարիներին այն կրթությունը չեն ստացել եւ այն որակյալ սպաներ։ Ոչ թե կարող ենք ասել նույնիսկ, որ կրթություն չեն ստացել, որտեղ եղել են տարիներ, որ Վազգեն Սարգսյան դիմելու ցանկություն ունեցել են մատերի վրա հաշված դիմորդներ։ Պարոն Քոչարյան, ներողություն, հիմա որ Մոնտե Մելքոնյանում Սուրեն Պապիկյանի ընկերը նշանակվեց տնօրենի պաշտոնակատար, հիմա այնտեղից հիանալի կադրեր են դուրս գալու։ Մյուս անգամ ես խոստանում եմ քեզ, իմ հետ տանեմ Մոնտե Մելքոնյան, որտեղ 259 մենք սովորողներ ունենք, բուն հարցին, եւ քեզ կթողեմ մեկ շփոթ այդ ուսանողների հետ, այդ վարժանքներին մասնակցելու։ Շնորհակալություն։ Կոռուպցիա չէ, վարչապետը պետք է խիստ արձագանքի Ալիևին, դա լավ ասացիք։ Վարչապետը պետք է համառ խիստ պատասխան տա, բայց ինչի՞ է սա կառավարության նիստը։ Եթե նույնիսկ ոչ մեկը խիստ պատասխան չտա, անպայման խիստ պատասխան տվողներ կլինեն։ Մի մտահոգ եք, դուք կտաք, եթե մարդ Գուրգեն Մելքոնյանին խնդրենք պատասխանատվություն չտուք։ Ալիևի մակարդակին համարժեք մակարդակ պիտի պատասխանի։ Ես կարծում եմ, եթե դա կարիք լինի, մտածեք, անպայման պատասխաններ կլինեն, բայց այստեղ ես ավելի խորքային բաների մասին խոսի այդ պատասխանի փոխարեն, եւ ես տողատակերը շատ ավելի բացված կուներ, քան ստե դուք պատկերացնում եք։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Սիրով ձեր Մեդիա Հաբ։